2 միլիարդ 554 միլիոն դրամի դիմաց փաստացի արդեն իսկ մուտք է եղել 2 միլիարդ 230 միլիոն դրամի չափով։ Սեփական եկամուտների հավաքագրման առումով ինչպիսի արդյունք է գրանցվել Շիրակի մարզում Տարեվերջյան մարզխորհրդի նիստում առաջին զեկուցողը Շիրակի մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետն է։ Դա տոկոսային առումով կազմում է 3.1% փաստացի հավաքագրվածի հանդեպ։ Թեև նախորդ տարվա համեմատ բոլոր տեսակի հարկատեսակների հավաքագրումները զգալի աճ են գրանցել, բայց ինչպես միշտ կան համայնքներ, որոնք իրենց պարտավորությունները կատարելիս թերացել են։ Թողնում եք ամեն ինչ ամենավերջի պահին, եւ որ կարող եք ժամանակի ընթացքում երամսյակը 1 բաժանել երամսյակների եւ հավաքագրումը իրականացնել։ 2018 թվականի ընթացքում մարզին հատկացված 161 միլիոն դրամով սպասարկվել եւ շահագործվել են 241 կիլոմետր երկարության ավտոճանապարհներ։ Հաջորդ տարի գումարի չափն ավելանալու է, տեղեկացրեց քաղաքաշինության վարչության պետ Ալբերտ Մարկարյանը։ Այս տարվա ընթացքում պետական բյուջեով եւ այլ միջազգային ծրագրերով նախատեսված քաղաքաշինական աշխատանքների մի մասն ավարտված է, մյուս մասն էլ տեղափոխվել է հաջորդ տարի։ Առանձնագահի շահագործման արժանի է Գյումրի քաղաքի պատմական կենտրոնի թվով 4 փողոցների եւ արտանանց հրաբարակի վերակառուցման աշխատանքները շուրջ 1.1 միլիարդ դրամ գումարի շրջանակներում։ Գյուղատնտեսական տարին ամփոփելիս մարզի պատասխանատուն այն արդյունավետ գնահատեց։ Չնայած բնական աղետների պատճառով տարին անբարենպաստ էր մարզի համար, եւ դրան զուգահեռ 1 տարվա ընթացքում հացահատիկի ցանկատարածությունները պակասել էին 7000 հեկտարով, բայց համախառն բերքի արդյունքն ավելացել է 30000 տոննայով։ Ոչ միայն բերքի ծավալն է ավել, նաեւ հացահատիկի որակյալ հատկանիշներն են բավականին բարձր, որոնք ապակայում նաեւ ծառայեցին այս տարի աշնանացանի ցանկերը ժամանակին եւ նորմալ կատարելու համար։ Որպեսզի ացիկի արտադրության համար ստիպած չլինենք դրսից գարի ներկրել, մարզում հատուկ տեսակի գարի մշակելու իր առաջարկի մասին կրկին բարձրաձայնեց Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Այ համայնքապետերը նստած են։ Ես հիմա ձեր արդադրեք։ Ընտունեն։ Արդադրեք բոլորը ընտունեն։ Արոն Բալասանյան 20000 տոննայով ընտունեք, ինչ էլ 200000 տոննա կարող վերանշյակել։ Պատկերացնում եք։ Առաջարկը լսելիս համայնքապետերը սկսեցին քննարկել գարումը թերման գինը։ 250-ով կընտունեն։ Բայց մենակ արդադրեք։ Դե դուք արդադրեք, արդեն քրիս կփոսեք։ Չէ, իրական եմ ասում, արդադրեք, հարգելի համայնքապետեր, արդադրեք։ Եթե պարոն Բալասանյանի հնչեցրած թիվը 250 դրամը ինքը հնչեցրեց, ես վստահ եմ, որ այստեղ նստած համակի ղեկավարները, այդ թվում նաև գյուղատնտեսության վարչության պետ Մանուկյանը պատրաստական է 250 դրամով ցանել եւ տալ ձեզ այդ սորտի գարի։ Ես նաև հետաքրքրվեցի, հիշում եք, կարտոֆիլի արդարադրության հետ կապված եւ վերամշակման 500000 տոննա կարող ենք մենք մեր միայն Շիրակի մարզով 500000 տոննա կարտոֆիլ արդադրել։ Նստած են այ կարտոֆիլա գործները։ Ասեցինք բերենք, դնենք գործարանը։ Հետո ինքնաշեքի հետ կապված 80 դրամ եղավ, հոլանդացի փոշմանեցին, չդերեցին, որտեղ ուզում է 40-ից 60 դրամ։ Շիրակի մարզը պատրաստ է արտադրել 40-ից 50000 տոննա որակյալ գարի եւ մատակարարել գարեջրի արտադրությամբ զբաղվողներին, հայտարարեց Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության վարչության պետ Մովսես Մանուկյանը։ Խնդիրը միայն մթերման գինն է։ Դուք ոչ մի խնդիր չունեք։ Անկամ եթե մենք այսօր ունենք չմշակված հողատարածներ, դուք ձեր գնային սանդղակը պնդում ու շարունակելու եք, մենք 2019 թվականի հունվար ամսին մեծ ուրախությամբ գրավիրենք համակի ղեկավարներին, կտենգենք համապատասխան պայմանագիր, դուք գինը կասեք, մենք էլ գարին կտանք։ Մոտեցող տոների նախաշեմին դպրոցներում պետք է բացառել պարտադիր դրամահավաքները արձագանքելով ահազանգերին, հայտարարել Շիրակի մարզպետը։ Մարզի կրթության վարչությունն այս ուղությամբ քայլեր ձեռնարկում է փաստեց ոլորտի պատասխանատուն։ Ասեմ, բողոքներ կա, բայց հենց բունք գործը հասնում է բողոքավորին, դիմումատուին, կոնկրետ քայլի, կոնկրետ դեպքմատն նշելուն, կամ հրաժարվում են, կամ փորձում են խուսափել, հիմնավորել իրենց ասածները։ Ամփոփելով մարզի բոլոր ոլորտներում 2018 թվականին գրանցված արդյունքները, Շիրակի մարզպետը Տարեվերջյան մարզխորհրդի նիստն ավարտեց բարեմաղթանքներով։ Նոր ծրագրերի իրականացում ձեր համայնքներում, ինչպես նաև աշխատանքային բեղում տարի ընթացքում բոլորիս։ Մարինե Դերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագից։